Նայրա Զորապյանն ասաց, որ մամուլի խոսնակի հետ կապված, պարտականությունների հետ կապված խնդիրներ են առաջացել կուսակցությունում, սա ինչպես կմեկնաբանեք և կոնկրետ պատճառը որն է եղել, այսինքն սոցցանցից այն կողմ, որ գրառել էիք, այլ պատճառ կա՞։ Ուրեմն մի անգամից ձեզ ասեմ, այս պահին ես պատրաստ չեմ որևէ փակագծեր բացել, քանի որ դա մեր ներկուսակցական խնդիրներին է վերաբերվում, ես սովորություն չունեմ ներքին խոսակցությունները հրապարակային դարձնելու։ Իհարկե եղել են պատճառներ, կան խնդիրներ, դրանց մասին մենք ավելի ուշ կխոսենք։ Պան Բաբայան, հնարավոր է սա պայմանավորված է օրինակ նույն խմբակցությունում կոալիցիա կազմելու շուրջ տարբեր Եկեք շատ հարցերի շուրջ այս պահին կարող ենք շատ վերլուծություններ անել, փաստ մնում է փաստ, ես հրաժարվել եմ իրականացնել կուսակցական այդ պարտականությունը, ելնելով նրանից, որ ես չեմ ցանկանում ներկայացնել կուսակցության պաշտոնական դիրքորոշումները, ով որ կարող է դա իրականացնել, ես մաղթում եմ իրեն հաջողություն։ Մնացած հարցերի շուրջ կպատասխանեմ ավելի։ Պան Բաբայան, կուսակցությունից դուրս գալու մասին։